Պետական եկամուտների կոմիտեն շարունակում է խիստ հսկողությունը Արարատյան մաքսատուն վարչության բաց թողնման թիվ 2 բաժնի կողմից վերահսկվող մաքսային հսկողության գոտում տեղակայված մաքսային ձևակերպումներ ստացած ավտոտրանսպորտային միջոցների նկատմամբ։ Այստեղ նորագավիթի մաքսատանն ասեղ գցելու տեղ չկա, կուտակված ավտոմեքենաների մի մասը դեռ պետք է մաքսային ձևակերպումների փուլն անցնի, իսկ մյուս մասը թեպետ արդեն մաքսային ձևակերպում ունի, սակայն սեփականատերերը չեն շտապում մեքենաները դուրս բերել ավտոմաքսատան տարածքից։ Մաքսային ձևակերպումների իրականացման արդյունքում բաց թողնված ավտոտրանսպորտային միջոցների պահպանման համար մաքսային հսկողության գոտին չի կարող հանդիսանալ կայանատեղի։ ԵԱՏՄ մաքսային օրենսգրքի 441-րդ հոդվածի առաջին մասի եւ մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 122-րդ հոդվածի 4-րդ մասի պանջների համաձայն մաքսային ձևակերպումների ավարտից հետո բաց թողնված տրանսպորտային միջոցները խելամիտ ժամկետում պետք է դուրս բերվեն մաքսային հսկողության գոտու տարածքից։ Հորդորում ենք մեր այն քաղաքացիներին, որոնց ավտոտրանսպորտային միջոցները ստացել են համապատասխան մաքսային ձևակերպումներ, 48 ժամվա ընթացքում դուրս բերեն նորագավիթի մաքսային հսկողության գոտուց։ Օրական այստեղ մաքսային ձևակերպում է ստանում 550-ից 600 ավտոմեքենա, և երբ քաղաքացիները տարբեր պատճառներով մեքենան տևական ժամանակ թողնում են մաքսային հսկողության գոտում, եղածին ավելանում են նորերը, ստեղծելով նման իրավիճակ։ Դրանից խուսափելու միակ ճանապարհը մաքսային ձևակերպում ունեցող մեքենաները տարածքից ժամ առաջ հանելն է, որպեսզի մյուսները ևս կարողանան առանց խոչընդոտների անցնել մաքսային ձևակերպման ընթացակարգը։ Պետական եկամուտների կոմիտեն իր միջոցներով նշված տրանսպորտային միջոցները, որոնք մեզ հայտնի են, որոնք են, դուրս կբերի մաքսային հսկողության գոտուց և կտեղակայի մոտակա մայթեզրին, օրինակ, և հետագա պատասխանատվությունը նշված տրանսպորտային միջոցների հետ կապված կընկնի տրանսպորտային միջոցի սեփականատերերի վրա, քանի որ նշված մեքենաները արդեն ստացել են մաքսային ձևակերպումներ։ Վերլուծությունների արդյունքում պարզվել է, որ այժմ նորագավիթի մաքսատան տարածքում մաքսային ձևակերպում ստացած 80-ից 100 տրանսպորտային միջոց ենթակա է դուրսբերման մաքսային հսկողության գոտուց։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։